երբ որ մեղավոր է, հավատքով արդարանում է։ Աստվածաշնչի կենտրոնական անձը Քրիստոսն է։ Իրական չափանիշը սա է, ովքեր որ շեղված են Քրիստոսի ավետարանից, նրանք աղանդ են։ Թե մեղավորի, թե արդարի համար ճանապարհը ավետարանում է։ Որպես Տիրոջ հետևողներ խաչ ունենք կրելու, ամեն օրվա խաչ։ Եվ եթե Հիսուսը մեղանչածն էր, Սուրբ Աստված նրան հարություն չէր տա։ Բարություն ամենքիս, օրհնյալինի Տերը, փառք Աստծուն, ինչի համար, որովհետև իրոք հենց այս օրն էլ, որ մենք առիթ ունենք իր ներկայության մեջ հավաքվել, լսի մեծ օրհնություն է մեզ համար։ Աստված առատ է, Աստված բարի է, Աստված ողորմած ու սիրող է մարդու նկատմամբ, լցված մեծ սիրով եւ մեզ համար շնորհ է, որ իրավունք ունենք իր առջև կանգնելու, իրենից լսելու եւ նաեւ աղոթ քանելու եւ ինքը խոստացել է, որ այն ինչ որ իր կամքի պես է պիտի օրհնի եւ մեզ պիտի տա։ Կենթանի է Տերը, կենթանի է նա ներկայությունը մեր մեջ։ Ես ուզում եմ Գործք առաքելոցից մի օրինակի վրա ուշադրություն դարձնենք այսօր եւ Տիրոջ խոսքով խրատ առնենք։ Ուրեմն ովքեր որ Սուրբ Գրքին ծանոթ են, գիտեն, որ կար մեկը, որ անունը Սողոս էր, որ հետագայում ապաշխարելով դառավ Պողոս, չէ՞։ Եվ երբ որ սկզբից տեսնում ենք իր կյանքը, իր ընթացքը ինչպիսին էր, Սուրբ Գիրքը այսպես է նկարագրում նրա, ասենց ասած, տրամադրվածությունը, միտումը Աստծո ժողովրդի նկատմամբ, ասում է նա մահ է շնչում։ Այսինքն ահավոր, ասենց ասած, հակառակված եւ չար տրամադրված մեկն էր Տիրոջ ճանապարհի նկատմամբ, Քրիստոսի նկատմամբ եւ ամեն ովքեր որ Քրիստոսին հավատում ու ընդունում էին։ Ասում է, նկարագրված է, որ ինքը հատուկ աշխատանք էր տալում, իր անձը ոնց որ առանձնացրել է դրա համար, գտնել մարդկանց, ովքեր Տիրոջն են պաշտում, Հիսուսին են պաշտում, եւ նրանց ձերբակալել տալ, բանտ գցել, մահվան մատնել։ Սա իր ասենց գլխավոր գործն էր դարձել, եւ ինքը նայում էր, որ սրանով ինքը աստվածապաշտություն է կատարում, այսինքն Աստծուն ծառայություն է անում։ Բայց հետո Սուրբ Գիրքը ներկայացնում է, որ Սողոս այս կոչված անձը դարձ ունեցավ, երբ որ ինքը հենց այդ նույն նպատակով լիազորագիր իրավունք էր ձեռք բերել վերցրել քահանայապետներից, որ գնա Դամասկոս եւ այնտեղ եղած հավատացյալներին հայտնաբերի ու բռնած շղթայակապ կապված բերի բանտ գցի, ճանապարհին Տեր Հիսուս Քրիստոսը իրեն երևաց։ Եվ Սողոսը, ասենց ասեմ, իմացավ, ոնց որ ասած, ճանաչեց, հասկացավ, որ իրոք Քրիստոսը Աստված է։ Եվ այն ժողովուրդը, որ Քրիստոսին ընդունել է, ճիշտ է արել, որ ընդունել է։ Եվ ինքն էլ դառավ դեպի Աստված, դառավ դեպի Քրիստոս, ապաշխարեց, խոստովանեց իր սխալ լինելը, թողեց այդ ճանապարհը, հալածողի դերը ճանապարհը որ ուներ եւ դառավ դեպի Աստված։ Արդեն նա ոչ թե հալածում էր, այլ հակառակ քարոզում էր Քրիստոսին եւ այսպես ձգտում էր, որպիսի Քրիստոսին պաշտող ժողովրդի հետ լինի։ Եվ այսպես է ասում Գործք առաքելոց 9-րդ գլուխ 26-ից 28 խոսքերը։ Ասում է, երբ որ Սողոսը Երուսաղեմ եկավ, ջանք էր անում, որ աշակերտներին հարի, եւ ամենքը նրանից վախենում էին։ Եվ չէին հավատում, թե աշակերտ է։ Բայց Բարնաբասը նրան առավ, տարավ առաքյալների մոտ եւ նրանց պատմեց, թե ինչպես ճանապարհումը Տիրոջը տեսավ, եւ թե նրա հետ խոսեց, եւ թե ինչպես Դամասկոսում համարձակ քարոզեց Հիսուսի անունը։ Եվ նրանց հետ էր Երուսաղեմում մտնելով եւ դուրս գալով եւ Տեր Հիսուսի անունը համարձակ քարոզելով։ Այստեղ որոշացին եք դասնում Սողոսի նկատմամբ վերաբերմունք ցույց տվեցին ժողովուրդը, աշակերտները Տիրոջ եւ Բարնաբասը։ Ժողովուրդը ասում է, ինքը ուզում էր հարեր, այսինքն նրանց հետ լիներ Քրիստոսի աշակերտների, բայց ասում է ամենքը նրանից վախենում էին, այսինքն վանում էին, իրանից հեռանում էին։
Իսկ Բարնաբասը ասում է այդպես չարես, նա վերցրեց տարավ Սողոսին առաքյալների մոտ, առաջնորդների մոտ։ Եվ հաստատվեց, որ նա իրոք Աստծուն ընդունած մարդ է, եւ ընդունվեց այս մարդը Տիրոջ ժողովրդի մեջ։ Հիմա ես չեմ ասում դուք պատասխանեք, բայց այսպիսի հարց ժողովուրդը ճիշտ վարվեց Սողոսի հետ, թե Բարնաբասը ճիշտ վարվեց։ Գուցե մեկը կասի, դե ժողովուրդը սխալ վարվեց, տեսակ Բարնաբասը վերցրեց տարավ, ասենց ասեմ, ու հայտնի եղավ, որ իսկապես այս մարդը Աստծուն սիրող մարդ է, պետք չէ նրան վանել։ Բայց իրականությունը էս է, ժողովուրդն էլ ճիշտ վարվեց, Բարնաբասն էլ ճիշտ վարվեց։ Այսինքն, որն է ժողովրդի ճիշտ վարվելու բանը, հիմքը, կամ ինչով է նա արդարացված այդ վարմունքի մեջ, որ վանում էր, չէր ուզում ընդունած, չէր վստահում։ Վերջապես պտուղը ծառի չեն, չէ՞ ճանաչում։ Իրանք այդ պտուղն էին տեսել։ Իրանք այդ մարդուն ճանաչում էին հալածող, սպանող, թշնամի։ Եվ իրավունք ունեին, չէ՞ չվստահեին։ Թեկուզ խոսքերով ինքը կգար կներկայանար, որ ես արդեն հավատացյալ եմ, ես արդեն Հիսուսին ընդունել եմ, բայց իրականության մեջ իրանք իրավունք ունեին չվստահեին։ Շատ բան էին տեսել։ Հո խոսքերին մենակ պիտի չնայեն, առաջերտին կյանքն են տեսել են ինչ արել էս մարդը, եւ հանկարծակի փոխված հայտնվում է։ Այսինքն սա ոչ թե անխղճություն էր, ասենց ասեմ, կամ հակառակ Աստծուն վարմունք, չէ, հավատացեք, սա Աստծո կամքն էր, որ հենց այդպես էլ վարվեին իր հետ։ Տիրոջ խոսքը այսպեսի բան է ասում մեզ. իմաստուն եղեք ինչպես օձեր եւ միամիտ ինչպես աղավնիներ։ Իմաստությունը, միամտությունը իրար հակառակ բաներ կարծես թե լինեն, բայց պարզաբանում է էսը իրականության մեջ Տերը իրոք մեզ իրան հավատացող մարդկանց մղում է իմաստուն լինել, այսինքն իմաստուն մարդը սենց ամեն ինչ պարզամտորեն առանց քննության չի ընդունում։ Նա քննում է, նա համոզվում է, նա զանազանում է։ Երեխան է, չէ, որ իմաստություն չունի, մի բան ասում են, անգամ շատ խրտին բան կամ վատ բան, մեկ էլ նայում ես ընդունել է, որ հավատացել է, առանց քննության։ Իր իմաստության պակասն է այդի, որ իր միամտությունն է, չէ, պատճառ, որ ասենք այդպես է վարում։ Բայց այստեղ Տերը, այո, խոսում է, որ ոնց որ ասած ձեր քայլերը իմաստությունով գցեք, հասկանալով, քննելով, վարվում եք, խոսում եք, հաղորդակցություն եք մարդկանց հետ, իմաստուն եղեք նրանց հետ վարվելու մեջ, բայց նաև միամիտ։ Միամտությունը էսա, որ մարդը իրոք, ասենց ասած, անկեղծ սրտով, առանց հետին մտքերի, առանց չար ծրագրերի, նենք մտադրությունների, միամիտ անկեղծ սրտով հաղորդակցություն ունի։ Տերը այսպես մղում է, որ այո, մաքուր սիրտ ունեցեք։ Մարդկանց հետ շփվում, հաղորդակցում եք, տներ եք մտնում, հլնում եք, ինչ որ բաներ է լինում, մաքուր սրտով դա լինի, առանց հետին մտքերի ու նենք մտքերի։ Բայց նաև մարդկանց հետ վերաբերես խորագետ եղեք, իմաստուն եղեք, որովհետև ընես չի, որ դուք որ ասենց ասած մաքուր սրտով եք վարվում, անկեղծ սրտով եք վարվում, բոլորն էլ ձեզ նման ձեր հետ այդպես կվարվեն, այդպես չի։ Հազար տեսակ մարդիկ կան, մտադրությունների տեր, խորամանկ, խարդախ, խափեպա կան, չէ, չեն կար ասենք չկան։ Եվ իրանք կաշխատեն էլ, որպեսզի օրինակ քո միամտությունը օգտագործեն եւ շահագործեն։ Վնաս տան, քեզանից օգտվեն, քեզ հիմարացնեն։ Դրա համար Տերը խոսեց սրա մասին, որ եթե պիտի վարվեք խորագիտությամբ ու իմաստությունով, վարվեք մարդկանց հետ։ Երկրորդ Կորինթացիս 11:19-20 խոսքերը։ Լսեք ինչ է ասում Պողոս առաքյալը։ Ասում է. «Վասզի հոժարությամբ համբերում եք անմիտներին իմաստության գոլով, որովհետև համբերում եք, եթե մեկը ձեզ ծառայեցնե, եթե մեկը ձեր բանը ուտե, եթե մեկը մեկ բան առնե, եթե մեկը գոռոզանա, եթե մեկը ձեր երեսին զարկե, անարգանքի համար եմ ասում»։ Այսինքն տեղեր կա, մենք գիտենք, Սուրբ Գիրքը խոսում է օրինակի համար, որ երբ որ կարիք կա, իրոք մարդը կարիքի մեջ է, խեղճ է, քեզանից բան է խնդրում, ասում է երես մի թեքիր, չէ, ողորմություն արա, ձեռք մեկնիր անպայման, անխիղճ մի գտնվիր, անողոր մի եղիր։
Շատերը կարող է հենց այս ոնց որ ասած պահը օգտագործելով ուզենան շահագործեն, այդպիսի բաներ եղել է, կյանքից օրինակից հայտնի է։ Մարդը, որ անգամ գլուխ է գովում իր կողինների, ընկերների շրջապատի մեջ, ասում է, տեսիք հիմա ոնց եմ հիմարացնում այս մարդուն։ Եվ բանա, այսպես ասեք, գնում դուռը ծեծում է, փող է ինձ պետք է, այսքան փող։ Այս հավատացյալը հանում տանում է, տալիս է։ Մտածելով, որ Տիրոջ խոսքը դե ասում է, որ դա ուզում են, չէ, դուր։ Բայց Տիրոջ խոսքը այդպես չի ասում։ Մենք Տիրոջ նման պետք է վերաբերվենք։ Մենք Տիրոջ նման պիտի դառնանք։ Մենք իմաստուն պիտի լինենք։ Նաև այս առումը, որ պետք է միամտություն չանենք, մենք պետք է հասկանանք, արդյոք դիմացինը մեզ շահագործում է, հիմարացնում է, թե իրոք կարիքի մեջ է։ Եթե կարիքի մեջ է, Տերը ասում է, իրոք, եթե ձեռիցդ գալիս է, հնարավորություն ունես ողորմա ձեղի։ Բայց հնարավոր է այս մարդը ձև է անում, խաղում, ուղղակի ոնց որ ասած ուզում է քեզ շահագործել։ Քո հոգևորն։ Մեկ մարդն էլ միամիտ առանց քննելու անկեղծորեն սկսում է տալ։ Բայց 1-2-3 կարող է հասնել նրան, որ ինքը հառաչի անգամ բողոքի Տիրոջ ասես, ի՞նչ պատվեր է դրված, ով ուզում է տուր։ Բայց այդպես չի։ Հենց Տիրոջից sense նայենք, ով ուզում է տալիս, հա։ Այդպես չի, այնքան աղոթքներ կան, որ անպատասխան են մնում, գիտեք։ Տեղ կա այն Սուրբ Գիրքը ինչ ասում, Հակոբոս առաքյալ ասում է, խնդրում եք եւ չեք առնում։ Ինչու՞, որովհետեւ չարաչար եք խնդրում ձեր ասենց ասած ցանկությունների համար։ Այսինքն ոչ թե դա իրական ձեր կարիքն է, դուք ուզում եք Աստծուն աշխատեցնեք, դուք ուզում եք Աստծուն էլ շահագործեք։ Աստծուն էլ ասենց ասած միամիտի տեղ դնեք ու վերցնեք։ Ձեր ցանկությունների, ձեր ագահությունների համար բաներ եք խնդրում, Աստված էլ չի տա։ Աստված մարդ չի, որ խափվի։ Ողորմությամբ առատ ու լիքն է Տերը, Տեր Հիսուս Քրիստոսը, բայց նա այնտեղ է անում ողորմությունը, որտեղ որ դրա կարիքը կա։ Ոչ թե ամեն ուզող։ Որտեվ թող Աստված օրհնի մեզ, որպեսզի մենք իրոք, ստեղ Պողոսը ինչ էր ասում այս մարդկանց։ Ասում էր, դուք կհամբերեք, ձեզ էլ իմաստության գոլ կտակ, այսինքն ձեզ իմաստունի տեղ կդնեք, որ յանամ դե պետք էր, պիտի արվեր, ինչ, որովհետև համբերում եք, եթե մեկը ձեզ ծառայեցնում է, եթե մեկը ձեր բանը ուտում է, եթե մեկը ձեր վրա ձեր բանը առնում է, գոռոզանում է, ձեր երեսին զարկում է։ Այսինքն այստեղ ոչ թե բռնադատելու հարց էր, որովհետև տեղ կա, հիշում եք, Սուրբ Գիրքը ասում է, եթե բռնադատում են, տուր ազատվի, Աստված քեզ Տեր է։ Անկամ ասում է, երբ որ շապիկ տեն ուզում, չէ, բաճկոն տել տուր։ Սրա մասին խոսքը չի։ Այս մարդիկ շահագործում էին հոգևորներին։ Նրանց միամտությունից ու անկեղծությունից օգտվելով շահագործում են։ Այստեղ Տեր ասում է միամիտ մի եղի։ Դու որ մաքուր սրտով ես, պարզ սրտով ես, մի մտածի բոլորն էլ այդպես կվարվեն։ Ու իրականության մեջ գիտեք ոնց է, այդտենց օրինակներ առօրյա կյանքում էլ երևացել է, տեսել ենք, օրինակ եղել է իրավիճակ, որ նայում ես մարդը եկել է եկեղեցի Տիրոջ ժողովրդի մեջ, նոր է եկել, եկել նայում ես սրանից է պարկ վերցնում, նրանից է պարկ վերցնում, եկել նայում ես եկա մարդկանցից արդեն գումար է վերցրել։ Ավելին հասկանում ես, որ այս մարդը ոչ թե Տիրոջ կարիք ունի, եկել է իր հարցերը լուծել ժողովրդի միամտությունից օգտվելով։ Ու տեսել ենք այդպես, մարդիկ գալիս են անծանոթ մարդիկ։ Հենց Լուսակերտում այդ փորձ ունեցել ենք, մի քանի անգամ են էլ տարիներ առաջ մարդիկ են եկել օրինակ մեր քույրերի եղբայրների տուն օտար տեղից, անծանոթ։ Ներկայանում են որպես հավատացյալ, հոգևոր։ Երկրանից մի երկու երգ գիտեն, Աստվածաշնչից մի երկու տեղ գիտեն, խոսում են, որ վստահություն շահեն ու սենց օգտագործում, շահագործում են, իրանց բանն են ուտում, սենց ասած, ոմանք փող են վերցրել, խոստումներ տալով եւ այլ, մի քանի տես դեպքեր գիտենք։ Հետո որ հիմացել ենք, սենց ասած, գնացել ենք, հետաքրքրվել ենք, խոսել ենք, տեսել ենք, այս մարդիկ հավատացյալ չեն։ Իրականության մեջ ինչ-որ ձևով տեղեկություն ունեն, բայց հոգևոր չեն։ Եվ կամ անգամ գիտեք ինչ ձև, ես ձեզ ասեմ, դեպք ա եղել, որ մարդը ներկայացել է նորից հավատացյալ ու կարելի ասել, մատ քարոզիչ է։ Անենց է խոսում, անենց է Տիրոջ ճանապարհներից խոսում, անկեղծությունից նվիրվելուց Տիրոջ, որ կարծես թե կասկածի տեղ չի թողնում։
բայց հետո քննվել է, բաներով բացահայտվել է, որ Շուլերի մեկն է։ Ու իմացել ենք, որ Հայաստանի տարբեր շրջաններում շրջում է, հենց այդ բանով վստահություն է ձեռք բերում, հենց իր ճարտար խոսքով, ավետանի լավ իմացությունով, ու մարդկանցից գումարներ է փոկում։ Հեքիաթ է պատմում, թե եկել եմ, մեկը կար օրինակի համար ինքը տեսքն էլ ընդունել էր այն իսպանացիները, որ մորուք ունեն բան, չէ՞, տենց Իսպանիայի հավատացյալ եմ։ Լրիվ այդ լեզվով աղբարական sense ասած լեզվով խոսում է ու շատ լավ ավետարանից տեղյակ է։ Անկամ վարդապետություններ է հետդ քննում, այս կարգի։ Ու մի հատ էլ հեքիաթ է հնարում, որ եկա ինձ իմ միամտությունից ոմանք օգտվեցին, գումարները ստարան, ինձ գումար է պետք։ Համենայն դեպս էսա, հենց որ այդ գումարի հարցն է առաջանում, տես բաներ առաջանում, ուշադիր եղեք։ Հնարավոր է այս մարդը իրականության մեջ նորից եմ ասում, այդ շարլատանի մեկն է, ես այս խաբեություններով ապրում եմ։ Թող Աստված օրհնի, իմաստուն գտնվենք սրա մեջ։ Ուշադիր եղեք, երբեք Աստված չի մեղադրում մեկին, եթե դու զգուշություն ես անում, կասկածանքով ես մտնում մեկին, մինչև որ համոզվես ինչ-որ բանի մեջ։ Տերը դες բանի մեջ չի մեղադրի, կասի, խես կասկածում։ Կասկածելի մեղադրել է այն մարդը, որ չար կասկածներ ունի, այսինքն ապացույցներ ունի Աստծով հաստատված, բայց էլի կասկածում է մեկի վրա։ Պտուղը տեսնում է, տարբեր բաներով Աստված ցույց է տալու, որ օրինակ այս մարդը իրոք Աստծո մարդը ու մարդը նորից կասկածներ ունի։ Սա կոչվում է Սուրբ Գրքում չար կասկածներ, անհիմն, անտեղին, բայց ընդհանրապես կասկածել, փորձել, քննել, սա Տիրոջ կյանքն է, դրա համար ասում եմ խորագետ եղեք, իմաստուն եղեք։ Իհարկե այս օրինակները, որ ես ձեզ բերեցի, կարելի ասել, եթե այստեղ մարդը վնասել է քաշում, նյութական ինչ-որ վնասներ է, էլի սենց վերականգնելի է։ Չարյաց փոքրագույն, կարելի այսպես ասել։ Բայց տեղեր կա, որ մարդը հենց անծանոթներին ընդունելով, իր միամտությունով կարող է շատ ավելի մեծ վնասներ քաշի, հենց իր միամտությունով ու խորագություն չանելով, չքննելով։ Օրինակ կուզեմ կարդամ նույն Պողոս առաքյալի անհանգստությունը նույն Կորինթացիների հետ կապված, այստեղ ինքը հիմնականում խոսում է նյութական հարցերի բան եւ այլը, չէ՞, ասում ասես կանեք, կհամբերեք, այսինքն կթողնեք, որ ձեզ այդ բաները անեն, ձեր ունեցածը տանեն, ձեզ աշխատեցնեն, ձեզ ծառայեցնեն, ասում բանի համար եմ ասում, անարգանքի համար եմ ասում, չեմ գովում ձեզ էլի, որ sense թույլ եք տվել։ Հիմարություն են, հիմար ասում են դուք էլ հոժարվել եք։ Ու լավ իմացեք, ոմանք կարող մտածեն, ասեն, դե մենք որ sense ենք անում, մտածում ենք ընենց անենք ավետանի խոսքին, ավետանին, Աստծո արքայության տարածմանը չարքիլի, էլի չասեն չտվեց, չարեց, բայց իրականության մեջ հակառակ, ես հենց արգելք է ավետանի խոսքի տարածմանը։ Շատ մարդիկ են ստենց, որ մտադրություն միտ դնում են ու անում են, հետո էլ ինչ են իրանք խոսում, այստեղ այնտեղ, որ իմաստ չունի գնալ այդ ժողովրդի մաս դառնալ, որովհետև տեսեք ոնց ենք հիմարացնում, գնանք մենք էլ պետք է այդպես դառնանք։ Բայց իրականության մեջ Տերը հավասարակշռված խոսք է տվել. մի թող քեզ հիմարացնեն, քննիր։ Եվ կուզեմ կարդամ Պողոս առաքյալի մեկ ուրիշ անհանգստություն առաջի Կորինթացիս 11-ի 3-4 խոսքերն եմ ուզում կարդամ ձեզ համար, բայց վախենում եմ միգուցե ինչպես օձը իր խորամանկությունով խաբեց Եվային, այնպես էլ ձեր միտքը ապականի այն միամտությունից է, որ Քրիստոսումն է, որովհետև եթե մեկը գա եւ ուրիշ Քրիստոս քարոզե, որ մենք չքարոզեցինք, կամ ուրիշ հոգի առնեք, որ չառակ, կամ ուրիշ ավետարան, որ չընդունեցիք, լավ կհամբերեք։ Նորից տեղել է բանանում հանդիմանական խոսքը։ Պողոս ասում է, ես գիտեմ, որ դուք իրոք Քրիստոսին ընդունած, Աստծուն սիրող, Քրիստոսին սիրող մարդիկ եք, բայց դեռ ոնց որ երեխա եք, հոգևոր կյանքի մեջ։ Այդ երեխանը շուտ է, չէ՞ խաբվում, որտեղ նրա քննելու կարողությունը թույլ է, խորանալու, հասկանալու, քննելու կարողությունը թույլ է։ Եվ Պողոսն էլ ասում է, ես վախենում եմ, որ կգան ձեզ կխաբեն ձեր միամտությունից օգտվելով ու դուք էլ կխաբվեք։ Եվ ինչ ձևի կխաբեն, ովքեր կլինեն, սրանք արդեն ոչ թե ունեցվածք վերցնող են, աշխատեցնող շահագործողներ են, չէ, սրանք մոլորություն բերողներ են։ Ասում եմ, եթե կգան ու Քրիստոս կքարոզեն, այսինքն չեն ասի ուրիշի անունը, չեն մղի ուրիշին հավատալ, ասեն Քրիստոսին հավատացեք, բայց ուրիշ Քրիստոս,
անձի մասին կվկայեն, անունն էլ կդնեն Քրիստոս, որ ավետարանում վկայված Քրիստոսը այդ Քրիստոսը չի, այդ բնույթի անձը չի, այդ գործերի Տերը չի, ուրիշ հասցեի վրա կուղարկեն, մարդը մենակ անունով կասի Քրիստոս, բայց այդ անձը, որին իրանք ձեր ասած մղում են, այդ անձը Քրիստոսը չի, կամ ասма կգան ուրիշ ավետարան կքարոզեն, որ մենք չենք քարոզե, կփոխեն ավետարանը, բայց քանի որ լավ չեք հասկանում, զանազանում տեսնում, չեք էլ իմանալու, թե ոնց խաբեցին, մոլորեցրեցին։ Օրինակ այդպիսի բան Պողոսը ներկայացնում է, գաղատացիները ավետանից ծռվել էին։ Եվ հանդիմանում են դրանց, ասում են, ինչքան շուտ ծռվեցիք, թեքվեցիք, եկան ասեցին, վրաս հավատացիք, հա։ Քրիստոսին թողեցիք, ուրիշ բանի հետևից գնացիք։ Ու ինչ ասում, ասում խափանված եք Քրիստոսից, շնորհքից ընկած, այսինքն վերջ էլ ոչ թե դուք փրկությունը պիտի ունենաք որպես նվեր Աստծուց, դե գնացեք ձեր ճանապարհով ունեցեք, որ չեք էլ ունենա։ Այսինքն այս միամտությունը ավելի, այս միամտության հետևանք ավելի ծանր կարա նստի։ Մարդիկ կլինեն, որ կգայթակղվեն Տիրոջ ճանապարհից, երբ որ իրանց միամտությունից օգտվելով իրանց վնաս կտան, շահագործեն, այդպիսի բան տեսել ենք։ Մարդիկ կլինեն, որ իրանց միամտությունով կընկնեն չարագործ մոլորացնողների ձեռքը եւ կորուստի ճանապարհ կբռնեն։ Իհարկե մեկ բան կուզեմ ասեմ, գուցե մարդը մտածի, եթե վտանգավոր այդքան բաներ կան, արդյոք իմ խելքը հասկացողությունը կբավարարի, որ ես ամեն ինչն էլ հասկանամ, քննեմ ու հեռու մնամ։ Ուղղակի էս է բանը, որ Տիրոջ խոսքն էլ ասում, օրինակ Սաղմոսի մեջ 116 Սաղմոսում 6-րդ խոսքում ասում է, այսպես կարելի է ժողովուրդը այս խոսքը սենց է դարձրել, միամտի Տերը Աստված է, չէ՞։ Այնտեղ ասում է Տերը միամիտին կպահի։ Այսինքն, եթե մարդը իրոք անկեղծ Աստծուն սիրող անձնավորություն է, ինքը թող Տիրոջ վրա հույս տնի, որ Աստված իրան օգնելու է։ Բայց այս էլ չի նշանակում, որ այն ինչ որ հիմա ես ասեցի, կարելի է անտեսել ու հենց տես նայել, Աստված ինձ օգնելու է, Աստված ինձ պահելու է, Աստված չի թողելու, որ այդ խաբեբաների ձեռը ընկնեմ, չէ։ Ես իմ կողմից զգուշությունը անեմ, ես իմ կողմից իմաստության վարվեմ, այս ասածները ինչ որ ասեցի, լսեմ, հնազանդվեմ, մնացածը Տերը իր ինչ որ ոնց որ ասած ինձանից կախված չի արդեն, Տիրոջից է կախված, Տերը հավատարիմ է, կանի։